Բարի երեկո ուղիղ եթերում Երևակ հաղորդաշարն է, Թատերական լոռի 22-րդ միջազգային փառատոնի շրջանակներում շարունակում ենք մեր եթերները Երևակի տաղավարում, բարբերաբար հյուրընկալելու ենք մեր հյուրերին, դերասանների, ռեժիսորների, մասնակցական հանձնախմբի անդամների. Այսօր Երևակի տաղավարում հյուրընկալել ենք մշակութային կրթության աջակցության հիմնադրամի նախագահ երաշտագետ Սո Սարգսյանի այրի Նելի Սարգսյանին, բարի երեկո։ Բարի երեկո։ Գիտեմ, հոգնած եք, քիչ առաջ ներկա երաժշտական ներկայացում դիտելուց անմիջապես եկանք այստեղ հեռուստաընկերության տաղավար։ Համենայն դեպս առաջիկա օպերների ընթացքում կփորձենք հնարավորինս շատ խոսել թե Թատրական լոռի փառատոնից եւ թե իհարկե Սո Սարգսյանի մասին կխոսենք, բայց մինչ այդ քիչ առաջ վերջացավ Երկի պետական թատրոնի երաժշտական ներկայացումը Կոմիտաս եկել եմ։ Ինձ համար այն հետաքրքիր էր այն առումով, Կոմիտասին մենք միշտ լսել ենք մեկ այլ ձևաչափով։ Այս անգամ բավականին հետաքրքիր էր, համենայն դեպս ես որպես հանդիսատես, ոչ մասնագետ, ինձ համար իսկապես հուզիչ էր եւ Կոմիտաս մնացել էր այսպես, եթե կոպիտ ասենք։ Ուզենայի ձեր մասնագիտական տեսակետը։ Նախ սկսենք նրանից, որ ես ողջունում եմ եւ հերոստա տեսության միջոցով ուզում եմ իմ երախտան խոսք ասել այն մարդկանց, որոնք նվիրյալ կերպով աշխատեցին, որ այս փառատոնը կայանա լոռում, Թատերական միջազգային փառատոն։ Գիտեք, ասելը հեշտ է, իրականացնելն է դժվար։ Եվ ես երրորդ օրն եմ այստեղ, տեսնում եմ, թե ինչ աժիոտաժ է, թե ինչ մի ոգևորություն է, եւ քաղաքում տիրում, եւ առհասարակ մարզում տիրում, գալիս են երեխաներով, գալիս են ընտանիքներով, դա գիտեք, փայլուն գաղափար էր կազմակերպել այս ռեգիոնի եւ առհասարակ ռեգիոնների համար, որոնք կենտրոնից հեռու են ապրում, այդ ռեգիոններում կազմակերպել, անցկացնել փառատոն Թատերական եւ երաժշտական նաեւ։ Ողջունում եմ բոլորին, ով այդ լուման, իր լուման դրել է կայացման համար։ Ինչ վերաբերվում է այսօրվա ներկայացման, ասեմ, որ իսկապես ոնց որ թե բոլորս ենք սովոր, այնպես վերապահորեն մոտեցա ես սկզբից այդ ներկայացմանը եւ կարդացի, որ Կոմիտասի 21 ստեղծագործության հիման վրա ներկայացնում են երաժշտական մի բեմադրություն։ Բայց ընթացքում ես հասկացա, որ այո, Կոմիտասը այս տեսակով էլ պետք է հնչի, այս կերպով էլ պետք է հասցնել ժողովրդին, մարդկանց, եւ ինչու չէ նաեւ արտ երկրում, ոչ միայն մեր հանդիսատեսին, մեր ժողովրդին, որը գիտի Կոմիտաս, լսել է դասական կատարմամբ, իսկ ինչու չէ, այո, այս ոճով, ձևափոխելով եւ ռիթմիկ եւ բազմազանություն օգտագործելով եւ այդ կոմիտասյան գույները օգտագործելով, ռիթմիկ պատկերը փոփոխության ենթարկելով, գլխավորը որակով կատարումն է, գիտեք, ճաշակով կատարումն է, որ Կոմիտասին չաղավաղես, Կոմիտասին հիմքը պահես Կոմիտասյան եւ կառուցես վրան քո սեփական շենքը, այնպես ինչպես դու կուզենայիր մատուցել։ Եվ ինձ թվում է Արտուր Գրիգորյանին դա հաջողվեց։ Կարելի է իհարկե, եթե շատ լուրջ մոտենանք, ինչ որ մի բաներ կարող ենք, դե իհարկե դա կարելի է եւ տեխնիկային վերագրել եւ անծանոթ դահլիճին վերագրել։ Ինձ թվում է կարելի է մի քիչ այդ ակուստիկ բանը իջացնել, այդ զրնգոցը, այդ ակուստիկ աղմուկը իջեցնել, մի քիչ իրանք իրար ավելի լավ լսեն եւ անսամբլային այդ հնչողությունը ավելի ցայտուն կլինի, ավելի լավ կլինի։ Ցայնա մի քիչ բարձր էր։ Դա իհարկե ապարատները այդ որակի չեն, որ կարողանան ճիշտ արտացոլել, եւ շատ ժամանակ այն ինտոնացիոն ոչ ճիշտ հնչողությունը գալիս էր ինձ թվում դրանից, թե չէ երաժիշները պատրաստվել էին, երաժիշները աշխատել էին, այո, Կոմիտասին պետք է ծառայել, եւ ինձ թվում
իրանք այսօր ծառայում էին Կոմիտասին։ Եվ կարծում եմ այս կերպով Կոմիտասին ներկայացնել ավելի հասանելի կլինի երիտասարդներին, հա, ովքեր Չէ, ես դրա հետ համաձայն չեմ։ Ոչ։ Չի կարելի ասել Կոմիտասին այսպես ներկայացնենք, այս ոճով ներկայացնենք, այս փոփոխությամբ, այս մշակութային մշակված վիճակում ներկայացնենք, որ նա ճանաչեն։ Ոչ, Կոմիտասին պետք է առաջին հերթին ներկայացնել իր զուլալ, մաքուր վիճակում, այնպես ինչպես ինքը կարողացավ հավաքագրել հայ երաժշտությունը, հայ երգը, հայ մեղեդին, հայ ոգին փոխանցել մեզ, դա արդեն մեկ դարից ավել, հա, եւ կարծում եմ դարեդար կփոխանցվի դեռ, ուրեմն պետք է առաջնահերթ ներկայացնել ժողովրդին դասական վիճակով։ Այո, պետք է կրթել, այո, պետք է դաստիարակել, պետք է ներկայացնել, ծանոթացնել, հասկանում եք, եւ մեր մշակութային այս օջախները, որոնք կան սփռված են ամբողջ Հայաստանով մեկ, նրանք պետք է իհարկե ծառայեն այդ խնդիրներին առաջնահերթ։ Ցավում է, որ չկա այստեղ երաժշտական օպերային բեմ փոքրիկ, որ Երևանից կարողանան հյուրախաղերի գալ, որ երգը հնչի, բեմադրությունը երաժշտական հնչի։ Տեսեք, սա առաջի փորձն է, որ Երևանի պետական կոնսերվատորիայի երաժշտական ստուդիան բերելու է Դոնիցեցի Զանգակը ներկայացումը, դա արդեն առաջի փորձն է, եւ կարծում եմ վերջինը չի լինի։ Խաղացանկի մեջ կա նաեւ Ստեփանակերտի օպերային ստուդիայի ներկայացումը, դա շատ լավ սկիզբ է, կարծում եմ, որ պետք է դառնա ավանդույթ։ Առավել ևս կցանկանա, որ եւ Ալավերդին, եւ Վանաձորը ունենա իր փոքրիկ օպերային բեմը։ Հենց դա էլ կօգնի, որ մենք իսկապես ճանաչենք մեր տաղանդավոր հայրենակիցների։ Ես ասած, իդեպ ասած լինեմ, երեք, երբ այցելեցի երաժշտական դպրոց Ռոմանոս Մելիքյանի անվան, տնորեն այդ միտքը ասեց, գիտեք, Ներգուրգենն ասեց, դպրոց երեխաներ կան, որ մայրաքաղաքը չեն տեսել, որ օպերային շենքը չեն տեսել, եւ ես խոսք եմ տվել, հիմա էլ բարձրաձայնում եմ, որ ամեն ինչ կանեմ, որ լավագույն աշակերտները հնարավորություն ունենալ գալ Երևան, նախ տեսնել տեսարժան վայրերը, այցելել տուն թանգարանները, թե Սպենդիարյանի, թե Խաչատրյանի, թե ի վերջո Բաբաջանյանի արձանը տեսնել, օպերային ստուդիան, օպերային դահլիճը, օպերայի եւ ֆիլհարմոնիայի դահլիճը տեսնել, ներկայացում դիտել, կաշխատենք։ Ես կարծում եմ, մշակույթի նախարարությունը անպայման այդ ծրագիրը կիրականացնի, եւ քանի որ ես ներկայացնում եմ մշակույթի նախարարության մի օղակ եմ այդ հիմնադրամը, ես կարծում եմ, որ դա իրականալի ծրագիր է։ Ուսանք, իդեպ դուք խոսեցիք երաժշտական դպրոցներից, ձեր գործի ընթացքում կարողանում եք լինել մարզերում, երաժշտական դպրոցներում լինում եք, եւ ինչպես է գնահատում ներկա իրավիճակը, կարծես թե մի քիչ քչացել է, հա, մարդկանց հետաքրքրում։ Այո, իհարկե, հոսքը դեպի առհասարակ, ինձ թվում է, ոչ միայն հոսքը դեպի երաժշտական կրթօջախները կամ արվեստի կրթօջախներն է պակասել, գործնանն է, որ առհասարակ ժողովուրդն է, շատ են մեկնել, ընտանիքներով են մեկնել, կամ կան ընտանիքներ, որոնք հնարավորություն չունեն այցելելու, այդ ամենը սոցիալական խնդիրներ է։ Ճիշտ ասած, դուք ասում եք ժողովրդական, մենք միջև այդ որ զրուցում էինք, ասում եք դեպի ժողովրդական գործիքները, մեր ավանդական գործիքները հետաքրքրությունը քիչ է, ոչ, ես չէի ասի, հակառակ, որովհետև այս մի 6-7 տարվա ծրագիր, որը իրականացնում է մշակույթի նախարարությունը, պետպատվեր հասկացողությունը դրվեց դպրոցների, ուրեմն ուսուցման պարտադիր, որպես պարտադիր, այդ ընթացքում բազմաթիվ երեխաներ, քանի որ դա
առանց վճարի էր, քանի որ այդ ծրագիր իրականացնում էր, որ ակտիվանան այդ մեր ավանդական գործիքները, մեծ հոսք եղավ դեպի այդ գործիքները, այսօր շատ-շատ շրջաններում և ձեր շրջանում կան նաև ոչ միայն անհատական կատարող երեխաներ, այլ այդ նաև ժողովրդական անսամբլներ, դա շատ ողջունելի ծրագիր է, և գնալով այո, որովհետև բացի ժող գործիքների ծրագրին, ավելացար նաև լարային գործիքների նկատմամբ այդ ուշադրությունը, փողային գործիքները, այն, որոնք արդեն այսօր խնդիր կա, թե մեր մայրաքաղաքային օրկեստրները ինչ երաժիշտներով են համալրվելու, փողային գործիքների պակաս արդեն զգացվում է, և դա այդ նույնը կոնսերվատորիայում է, եթե մենք որպես առաջի օղակ, սնող օղակ, և ուսումնարանները, և կոնսերվատորիան դպրոցները ես նկատում եմ, իհարկե շահագրգռված են և տնորենները, և նախարարությունը, որ անպայման այդ ուշադրությունը կարտնանա, և բազմաթիվ երեխաներ նորից կգան, կայցելեն երաժշտական դպրոցներ, և կարծում եմ պայմանները պետք է լավացնել, որովհետև չմոռանան 21-րդ դարը, որ դպրոց մտնելուց էսթետիկական հաճույք պետք է ստանա երեխան, որ նա չպետք է մրսի, նա գեղարվեստական այդ դպրոցի կրթության հաճույքը պետք է զգա, պետք է լինեն դահլիճներ, պետք է լինեն համերգներ, պետք է լինի տաքուկ մի օջախ, որտեղ մեծ հաճույքով և ծնողը կբերի երեխային, և երեխան կգա դպրոց։ Եվ ոչ թե 90-ական թվականներին, մանկ մենք գնում էինք և մրսում էինք։ Եվ ծանր էր, այդ 90-ական թվականները չհիշենք, ուզում եմ, որ այդ տարիները չկրկնվեն, կարծում եմ այդպես էլ կլինի։ Մենք հարցեր ունենք հեռուստադիտողների կողմից, միգուցե խոսենք դրանց մասին, գնահատեք Ալավերդի քաղաքի հանդիսատեսի վերաբերմունքը փառատոնին։ Ողջունելի է, ես արդեն ասեցի, որ տեսել եմ, որ երեխաներով, ընտանիքներով, ճիշտ է, երեխան շատ ժամանակ հայտնվում էր ավելի լուրջ ներկայացմանը, ներեգություն, կան ավելի շատ մեծահասակների համար նախատեսված ներկայացմանը, ես հասկանում եմ, որ տեղ նաև խնդիրներ է առաջացել, թե ով պետք է պահի, պետք է անել երեխաների, բայց համենայն դեպս արդեն այն, որ երեխային ցույց են տալիս դեպի թատրոն, երաժշտական բեմադրություն ճանապարհը, այդ արդեն ողջունելի է։ Կարծում եմ հենց այդ տարիքից պետք է սկսվի, հա, թատրոնի հետ ծանոթանալ։ Իհարկե, դա սիրակում ես հենց առաջի քայլերից, առաջի հենց օրվանից, երբ որ նա ծնվել է, մեր տատիկները, դե հենց մենք ինքներս երգում ենք մեր երեխաների, մեր թոռների համար, չէ, օրորոցային, արդեն դա երաժշտություն է, դա խոսք է, դա վերաբերմունք է, գուրգուրանք է, անպայման իհարկե, պետք է առաջի քայլերից ուղեկցել երեխային դեպի արվեստ, դեպի մշակույթ, իհարկե պետք է դաստիարակել, մեծ ինչպես դեպի գիրք, դեպի ընթերցողականություն։ Հաջորդ հարցը, նկատել եք, որ ժանրերի ներկայացումներին են ավելի ակտիվ հետևում հանդիսատեսը։ Իհարկե նկատել եմ, դա ինձ թվում ամբողջ մեր Հայաստանի հայ հանդիսատեսի խնդիրն է, այն ներկայացումները, որտեղ ավելի հեշտ են ընկալում, ավելի հեշտ են ներողություն, ավելի թեթև ներկայացումների, որտեղ ծիծաղը շատ է, երաժշտությունը, ուրախ երաժշտությունը շատ է, բայց թատրոնը միայն են չի, որ դու ծիծաղես կամ հետևես, թե ինչպես են ներողություն կլող կոնձի տալիս բեմի վրա, այդ թատրոնը նաև խոսքն է, որը դաստիրակում է, այն զգացմունքն է, այն վերաբերմունքն է, որը թատրոնը իր խոսքով, առհասարակ լուրջ գրականությունը իր խոսքով պետք է դերասանը հասցնի հանդիսատեսին, հասկանում եք, և իհարկե այսօր ես տխրությամբ եմ այդ բանը
նշում, որ իհարկե ուզենայի, որ ավելի պատրաստված կներեն ինձ հալավերցիները, բայց կուզենայի իհարկե, որ ավելի պատրաստված կային ներկայացման, իմանային, թե ինչ ներկայացում են նայում, ինչ վերաբերմունք պետք են նրանք ցույց, ինչ լիցքեր են ստանում բեմից, հասկանում եք, ինչ խոսք է հասնում իրենց, որտեղ շատ դասիրակչական ներկայացումներ կան, ես տեսա ցանկի մեջ, կարծում եմ, որ այդպես էլ կլինի, առաջի օրերի աժիոտաժներ երևի, ամեն ինչ կընկնի իր տեղը, անպայման թատերասեր են, և չմոռանանք, թե ոնց է սկսվել թատերական լոռի փառատոնը և Ալավերդին ինչ լումա ունի այդ գործընթացը։ Հեռուստատեսողը հարցնում է, քիչ առաջ ասում էիք, որ երգչախումբ չկա, դուք կաջակցեք խումբ ստեղծելուն։ Ես այդպիսի բան չեմ կարող ասել, երգչախումբ չկա, չէ դուք, չէ ես տենց բան չեմ կարող ասել, որովհետև երգող Հայաստան մրցույթին կային լոռու մարզից բազմաթիվ երգչախմբեր, որոնք մասնակցեցին, տեղեր զբաղացրեցին, իհարկե անսամբլային կատարումը դասիրակում է և ականջը, և պատկերացումները, ուսի ոնց որ ասում են, հա, թիկունքի ընկերոջ, ուրեմ, աջակցությունը զգայուն դարձնելու, դա երգչախմբային, երգչախմբին էլ է վերաբերվում, անսամբլային երաժշտության և համույթներին է վերաբերվում, բայց ես այդպիսի բան չեմ կարող ասել, միայն կարող եմ ցանկանալ, որ ավելի շատ երգչախմբեր լինեն լորվա մարզում, որովհետև ես ինչքան գիտեմ, ես բարձր եմ գնահատում, շատ շնորհալի երեխաներ կան, երաժշտական ունակություններով օժտված և խելացի, և պրպտուն մտքով, և պրպտուն ակտիվ բնավորությամբ, ենպես որ կարծում եմ, որ այդ ով հարցտվել է, ինձ ինչ-որ մի բանց իմ հետ կապված, ինչ-որ մի բան խառնել են, սխալ են հասկացել, որովհետև իսկապես լավ երգչախմբեր մասնակցեցին, դա ստիրակում է շատ երգչախմբը, եթե կարող եք ձեր երեխաներին ուղեկցեք, բերեք դեպի երաժշտական և մշակութային կրթություն, դա ոչ թե միայն երաժշտություն է, այն նաև նկարչությունը, պարը, դեպի արվեստ։ Այս թատերական լոռի փառատոնը իսկապես տարբերվում է նախորդներից, ինչ առումով այս օրերին շատ են երաժշտական ներկայացումները, ինչպես դուք նաև նշեցիք ձեր խոսքում, երեք ներկայացում, երեք ներկայացում դուք նշեցիք, այս առումով հետաքրքիր է ձեր գնահատականը ներկայացումների, արդյոք դահլիճը, այն դահլիճը, որ հիմա մենք ունենք, և այն հնարավորությունները, որ մենք ունենք, իսկապես կհամապատասխանեն վերջո մասնակիտական հանձնախմբի ընդհանրապես, և այսպես պետք է որոշեք, հա, որ ներկայացումները ավելի, նախ թե ինչ ներկայացումներին ինչ կատարում կլինի, դեռևս չեմ տեսել, չեմ կարող ասել, այն ինչ որ ես այսօր տեսել եմ, ես կիսվեցի ձեզ հետ, իսկ ինչ վերաբերվում է դահլիճի պատրաստումը, գիտեք, դա հիմա առաջի քայլերն են արվում, ուրեմն ես կարծում եմ և հուսով եմ, որ հաջորդ փառատոնները կլինեն ավելի լավ ապարատուրա ունեցող դահլիճներում, որ սարքավորումներում, որ սարքավորումներով, որ ահագին կհեշտացնի նրանց կատարումը։ Շնորհակալություն, մեր հեռուստադիտողների հարցերին շարունակենք պատասխանել, եղել եք մեր քաղաքում Սոս Սարգսյանի հետ։ Անպայման, գիտեք, հայ մարդեր շատ համաժողովրդական սեր վայելող մարդեր, և իսկապես նա արժանի էր այդ, ինձ տենց է թվում, որովհետև գիտեք, ժողովրդը զգում էր, որ ինքը իրենցից է, ինքը իր սիրտը, հոգին, իր միտքը ժողովրդի հետ է, ինքը պատրաստ է ծառայել իր ժողովրդին, և իր ամբողջ կյանքով նա ապացուցեց
Da. Որտեվ գիտեք ասել որ Սոս Սարգսյանը միայն դերասան է, այսօր դա ճիշտ չի լինի, որովհետև նա մեծ նաև գործնեություն էր ծավալ էր հասարակական որպես գործիչ, նա բազմաթիվ երկու-երեք միություններ էր հիմնել, որից մեկը մինչ այսօր աշխատում է, դա Կանաչազարդ Հայաստանն է, դա նորից խոսում է նրա վերաբերմունքի մասին հայ ժողովրդի, որ ծաղիկը, ծաղկունքը պետք է շատ լինի, որ ժողովրդը կարողանա և շնչել, ապրել, իհարկե, որտեղ ծառն ու ծաղիկը ապրեցնում է ժողովրդին։ Գիտեք, այն ինչ որ ես տեսնում եմ այստեղ, իհարկե հատվել են ծառերը այն մութ տարիներին, բայց պետք է տնգել, պետք է լրացնել այդ անտառները, որտեղ վաղը մեր երեխաները, վաղը չեմսյուրը մեր թոռները, պետք է մեզ լավ կերպով հիշեն։ Այդ էլ է արել, բացի դրանից նա ժառանգություն է թողել իր թատրոնը, իր ստեղծած թատրոնը, որը ներկայացումով ամսի 15-ին բացման արարողությանը մասնակցեց, և երիտասարդներ են ընդգրկված, իհարկե առաջին կազմը իր տարիքի, իր շրջապատի ընկերներն էին, իր սունդուկյանական այդ թատրոնում, սունդուկյանում մեծացած, իրար հետ մեծացած ընկերներն էին, որոնք ինչ-ինչ պատճառներով հայտնվեցին համազգային թատրոնում, բայց կատարվեց սերնդափոխություն, քանի որ նրանք արդեն տարիքով մեծ էին և ցավոք սրտի շատ-շատերը այլևս չկան։ Սերնդափոխություն կատարվեց իր հենց ուսանողներին բերեց թատրոն, և մեծ հաջողությամբ նրանք աշխատում են, և մաղթում եմ նրանց, և ավելին մեծ բարձունքների հասնեն, կարծում եմ այն դպրոցը, այն ավանդույթները, որը հիմք էր դրել Սոս Արտաշեսիչը իրանց համար, իրանց պապին, ոնց որ ինքներ աս, իրանք էին ասում, գիտեք, որ իրեն պապի էին ասում, հա, մեր պապին, մեր պապը ասեց, ուրեմ, այդ հենց նենց չի, որովհետև դա արժանացել է ինքը իր վերաբերմունքով, բոլորի խնդիրներով ապրում էր, և ոչ միայն իր թատրոնի երեխաների, այն նաև հարևանի, բարեկամի, ընկերոջ, ցավով, տարապում, եթե կարող է օգնել, օգնում, եթե կարող է աջակցել, ինչ-որ մի բանում, աջակցում, և առհասարակ սիրտը մեծ, սիրտը բաց անձնավորություն էր, էլ չեմ ասում վերջի տարիները նա ռեկտոր էր թատերական ինստիտուտի, դա ինչպիսի դաստիարակչական դեր ունեցավ, ես կարծում եմ միայն այն, որ այդ բարոյական մթնոլորտը, որը ինքը իր շուրջը ստեղծում է, դա իհարկե ունեցավ ազդեցություն և դաստիարակչական մեծ. Այսօր էլ Սոս Սարգսյանի յուրաքանչյուր, կարծում եմ, դերասան, նույնիսկ նրանք, ովքեր դերասանները չեն եղել, հիշում են իսկապես մեծ ափսոսանքով. Սոս Սարգսյանը մի հետաքրքիր անձնավորություն էր, համենայն դեպս ես հաղորդում եմ դիտել, որտեղ նա հրաշալի խոսում է ռուսերեն լեզվով, և բայց կենցաղային կյանքում խոսում էր մեր լորու բարբարով, հա, գիտեք, նա վերջի տարիները շատ լորեցի դարձավ, վերադարձավ արմատներին, վերադարձավ, դա շատ բնական է, որովհետև մարդը ինչքան մեծանում է, ինչքան դեպի արմատներն էր ձգում, նա միշտ էր եղել մոլերանտ լորվա աշխարհի, ուրեմ, որդի, սիրում էր անչափ, իմ արմատները Սյունիքից էր, ես էլ եմ, իմ հայրն է ծնվել ավելի ճիշտ այսպիսի բնության, Սյունիքներ, ոչ պակաս գեղեցկություն ուներ, ու մենք անընդհատ իրար հետ վիճում էինք, ասում էր, որ օղջի, Լորին էր սիրուն, թե քո Սյունիքը, ասում եմ, իհարկե, իհարկե Սյունիքը, գժվում էր, ոնց թե, չես հասկանում, Լորին մի ուրիշ աշխարը, այո, Լորին ուրիշ աշխարը, Լորին ուրիշ աշխարը, և իր վերջի պատմվածքը, իդեպս ասաց լինեմ, որ վերջի տարիներին նա մեծ ստեղծագործական գրում էր, գրողի մի պորտկում ունեցավ,
այն ինչ որ երևի չկարողացավ արտահայտել վերջի տարիներ արդեն դերեր չխաղաց, կինոյում չնկարահանվեց, ուժը երևի չպակասեց, նաև իհարկե հետաքրքիր պատմություններ, չէ, հետաքրքիր նրան առաջարկներ չարվեց նկարահանվելու իրան հարիր իհարկե, քանի որ արդեն կյանքում այնպիսի դերեր էր ստեղծել, որ դրանից հետո ինչ-որ մի ուրիշ ավելի մանր, ավելի ցածր որակի ինչ-որ բաներում, ֆիլմերում չէր նկարանվի, և նա այն ինչ-որ չէր կարող արտահայտել կինոյում և թատրոնում, դերերում, նա արտահայտվում էր իր պատմվածքներով։ Բազմաթիվ հետաքրքիր պատմվածքներ ուներ, և ամենավերջինը ոտնամանները, որ վերադարձել էր դեպի իր մանկությունը, հիշել էր, թե նա ինչ ծանր պայմաններում էր ապրում, ապրել, և հայրը, քանի որ այն ժամանակ նստած էր, որ ոտնաման չուներ, կոշիկներ չուներ, չարող չուներ, որ չարողները, կոշիկները ծակ էին, անձրևին, ցրտին, թե ինչպես էր տանը մի կոշիկ ունեին ընտանիքում, թե հայրը շուտ կհագնի, կգնա աշխատանքի, թե որդին։ Այդ հայացք դեպի մանկությունը նորից կապվում էր լորու հետ, բնականա։ Պատմվածքները լույս են տեսել։ Այո, անպայման, անպայման իհարկե լույս են տեսել, վաճառքում կան, և ոչ միայն վաճառքում, ես շատ-շատ հետս բերել եմ գրքերից, կանչը, լակոտը, իդեպ ասաց լինեմ, որ լակոտն էլ է նա նվիրում է իր քրոջը Սեդա Սարգսյանին, որի հետ միասին նույն դասարանում են սովորել Կալինինոյի դպրոցում, Ստեփանավանից ոչ հեռու Տաշիրի դպրոցում, նրա հետաքրքիր այդ պատմվածքը կապված էր քրոջ հետ կապված պատմության, իր սիրո պատմության հետ, մանկական տարիքի սիրո, և հետը միասին շատ հետաքրքիր ներկայացնում էր ամբողջ ժողովրդի վիճակը, ժողովրդի ցավը, տարապանքը, թե տարիները ժողովրդը ոնց էր ապրում, ինչ հարաբերություններ, իրենց հարևանների մասին, իր ընկերների մասին, շատ հետաքրքիր ձեռք գիր ունի, յուրահատուկ միայն սոսին։ Ուրեմն խորհուրդ եմ տալիս, անպայման, եթե հնարավորություն կունենաք, կարդացեք այդ պատմվածքները, այդ իր հուշերը, իր ընկերների մասին, որոնց հետ նա երկար կյանք է անցել, դա և Պարաջանովին է վերաբերվում, Տարկովսկուն է վերաբերվում, Հրանտ Մաթևոսյանին, Ռուբեն Հովսեփյանին, իր թատերական ընկերներին, դա Խորիկն է, Խորեն Աբրամյանը, Ֆրունզե Մկրտչյանը, և այլ շատ հետաքրքիր հուշեր։ Սո Սարգսյանը ոչ միայն հրաշալի դերասան էր, նաև վերջին տարիներին բազմիցս մենք կարդում լսում էինք, թե ինչպես է նախորհում մեր երկրի վիճակի, սոցիալ-տնտեսական վիճակի մասին, և 90-ական թվականներին էլ նա, ինչպես դուք նաև ասացիք, հասարակական գործունեություններ ծավալում, և այս Ղարաբաղյան շարժման, այո, ուրեմն հենց սկզբում 89-90 թվականներին էր, երբ հիմնեց հայ ազգային միություն կազմակերպությունը, իր համախոհներով, իր ընկերներով, և պետությունը, այն ժամանակ դեռ սովետական Հայաստանի կառավարությունը, միայն իրեն վստահեց այդ բազմաթիվ 2.5 միլիոն ռուբլի փոխանցվեց իր միջոցով, իր աշխատակիցներ, մեր մեկ սենյականոց բնակարանը դարձել էր աշխատատեղ մի քանի խմբերի գրասենյակ, կոմպյուտերներ արդեն Ամերիկայից բերված կոմպյուտերներ, գրանցվում էին ընտանիքներով այդ փախստականները, իսկ թե ինչ էր կատարվում մեր Բաքում առավոտյան շուտ, թվում էր, թե հավաք է, հանրահավաք է, ժողովուրդը այնքան առավոտ շուտ հավաքվում էին մեր Բաքում, որ ինչքան հնարավոր է շուտ ինչ-որ մի օգնություն գումար ստանան և մեկնեն իրենց
կեցության, բնակության տեղերը, քանի որ այն ժամանակ կառավարությունը մտածում էր, թե ինչ անել, ոնց անեն, ուղարկում էին Արցախ, ուղարկում էին մեր լքված արդեն ադրբեջանցիներից կողմից լքված գյուղերը։ Այստեղ էլ մենք ունենք նման գյուղ։ Այո, այո, եւ հավատացնում եմ, ինձ թվում էր, ես ապրում եմ անընդհատ ժողովրդի մեջ, ոչ թե արդեն իհարկե հիմա հիշում եմ եւ մտածում եմ, որ ափսոս այն օրերը անցել են, իհարկե չեմ ուզենա, որ վերադառնան, որտեղ հայ ժողովրդի համար շատ ծանր էին, բայց մենք երջանիկ էինք, որ ես էլ իհարկե այն փոքրիկ լուման ունեի, բայց մտածում եմ, որ ամենաերջանիկ տարիներն էին։ Եթե դու կարող ես ինչ-որ մի բան անես մարդու համար, ժողովրդի համար, իսկ ինքը ամեն ինչ էր անում, ինչ հնարավոր էր, իր ուժերից վերն էր լինում։ Եվ դա կարծում եմ նաև ձեր շնորհիվ կինը շատ մեծ դեր ունի տղամարդու կյանքում։ Չէ, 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 այդ բանը մի ասեք, որովհետև ի շնորհիվ ես կարող եմ ասել, իրան ապրեցի հետաքրքիր, երկար տարիներ էինք մենք, 26-27 տարուց ավել, ես իրեն շնորհիվ ծանոթացա բազմաթիվ հետաքրքիր մարդկանց հետ, նրա մասնակցում էի նրանց զրույցներին, իհարկե շատ ժամանակ ունկնդիր էի, բայց ոչ թե մասնակից, որովհետև իհարկե շատ ժամանակ չես էլ համարձակվում մասնակցել, որովհետև թեժացած, այնպես զրույց էր գնում, իհարկե ես երջանիկ եմ, որ ինքը ինձ իր հետևից տարավ այդ աշխարհը, այդ հետաքրքիր իր աշխարհը։ Եվ այն 8 տարիներին ես հիշում եմ, այսօր էլ իմ գործընկերին պատմեցի, որ այն 8 տարիներին վարարանի մոտ հավաքվում էին մեր բարեկամները, ընկերները, եւ նա մեզ փրկեց իր պոեզիայով, մի փոքրիկ լամպի լույսի տակ բացում էինք Չարենցեր կարդում ես համար, Համոսայաներ կարդում, Թումանյաներ կարդում, եսի Շիրազեր կարդում, եւ դա մեզ բոլորիս ապրեցնում էր, ուրեմն հոգևոր սնունդ էր մեզ տալիս, դա իհարկե մեծ երջանկություն էր, դժվար տարիներ էին, բայց երջանիկ, երջանիկ, այո։ Հեռուստադիտողը հարցնում է, ինչպիսին էր Սոս Սարգսյանը ընտանիքում։ Նա միշտ հանգիստ էր։ Միշտ հանգիստ էր, արտաքնապես էր հանգիստ, բայց փոթորիկ էր մեջը, փոթորիկ, իհարկե շատ զուսպ անձնավորություն էր, շատ ժամանակ ասում էի, դու պետք է արտահայտվես, հանգստանաս, ասում էր, բայց ես ինչ պետք է անեմ, ոչ եմ բհավելու, կամ ինչու ես պետք է մարդուն նկատողություն անեմ, եթե նա առարկա արել է, ասենք թե զայրացել է ինչ-որ մի բանից, ինչքան զուսպ, ինքան հավաքված, ինչքան ավելի հավաքված էր լինում, զուսպ էր լինում, ես հասկանում եմ, այդքան ավելի բարկացած է, եթե մարդը չի հասկացել եւ այդ քայլը արել է, նկատողությունը անիմաստ է անել, այսպեսի ուրեմն մոտեցումն էր նա, չի կարելի ասել, որ հանգիստ մարդ էր, փոթորիկ էր ներսում, էմոցիոնալ անձնավորություն էր շատ, բայց նաև կարողանում էր զսպել իրեն, դժվար մարդ էր, որովհետև ամեն մի փոքր բանը իրեն վրա կարող էր ազդել, մի աղմուկ, մի անպետք խոսք դրսում լսած, մի անպետք արարք, եւ նա փակվում էր իր մեջ, նա ոնց որ պատ էր շարում, նա շատ ծանր էր տանում մեր այս ազգի վիճակի, եթե ինչ-որ մի արարք էր տեսնում, որ հարիր չի հայ մարդուն, կամ ես հերուստա ընկերության ժամանակին այս, որ գլուխ բարձացրեցին այդ սերիալները, երբ տեսնում էր, որ հայ կնոջը ցույց են տալիս ոչ իրեն վայել տեսքով, կերպարով, այնպես էր զայրանում, ինչ, թե ինչ էր նրա հետ կատարվում, դու չեք պատկերացնում, միշտ ասում էր, այ մարդ, դու քո տանը,
քո ծնողը այդպես քայլեր կարող է անել, երեխան մորը կարող է անպատվել, կամ մայրը երեխային կարող է այս տեսքով, տեսակով մոտենալ, այս կերպով մոտենալ, կամ դու քո տատիկին այսպես կարող ես, եթե այդ հարաբերությունները դուք ձեր ընտանիքներում չունեք, մեր այս հերթահանգերությունները ինչ են ցույց տալիս, ինչ հայ մարդու կերպար են ցույց տալիս, ինչ են քարոզում, իհարկե շատ ցավով էր այս ամենը, փորձում են ինչ որ բան անել, անպայման ես հիշում եմ, որ ընկերոջ հետ, Հովիկ Հախվերդյանի հետ գնացին առաջին, ուրեմն մեր հերթահանգերություն Հայաստանի Հանրապետության համար առաջի, ուրեմն ոնց է կոչվում, հանրային հերթահանգերություն, ասելով որ եղբայր, մենք ունենք բազմաթիվ շատ պրոֆեսիոնալ մասնագիտական բարձր որակի նկարահանած ֆիլմեր, վավերագրական, թե գյուղացու մասին, թե բանվորի մասին, թե ներողություն գիտականի մասին, ինչու դուք այդ ֆիլմերը, ի վերջո բազմաթիվ արվեստագետների մասին նկարահանած ֆիլմեր ունեք, որը քարոշչություն է, որը դասիրակչական է, ինչու այդ ֆիլմերը ցույց չեք տալիս, Հովիկ Հախվերդյանի համար ինչու, որովհետև նա նկարահանել էր 20 սերիանոց Մատենադարանը, որը երևի ոչ մեկն էլ այսօր չի տեսնում, բայց դա դասագիրք է այսօր մեր երեխաների համար, հասկանում եք, դասական երաժշտություն հնչում է մեր հեռուստաընկերությունների ծրագրերում, պատահական, այո, այն էլ ես ասում եմ, եթե դա իհարկե պատահական կարող է լինել, բայց չէ որ ժողովուրդը կարոտը ունի դրա, ժողովրդին, երեխային և մեծին էլ պետք է դասիրակել, սնել, և նա գնաց այդ ղեկավարի մոտ խնդրելով, որ ինչ կլնի, Մատենադարանը դրեք, թե չէ ժողովուրդը արդեն և մորանում է, որ ուրիշ հարստություններ ունի, գանձեր ունի, որը պետք է լուսաբանվի, և ինչ է կարծում, գիշերվա ժամը մեկին դրեցին այդ հերուստա տեսության ծրագրի մեջ, գիշերվա ժամը մեկին, երբ բոլորը այն մարդիկ, որոնց դա հետաքրքիր պտի լիներ և պետք է ուղված լիներ դեպի իրենց, այդ մարդիկ այդ երեխաները քնած էին։ Հիմա հասանելի է, միգուցե հեռուստադիտողը ցանկանա դիտել, գոնե համացանցում հասանելի է։ Ես կարծում եմ, մտածել եմ դրա մասին, որ մեկնեմ Երևան, թե չէ, պետք է պարոն Ջաղինյանին դիմեմ, հիշեցնեմ նրա մասին, որ կա այդ նկարահանված մեծ վավերագրական աշխատանքը, որ ժամանակ առ ժամանակ պետք է ներկայացնել մեր հանրությանը, ես պետք է անպայման գնամ և խնդրեմ, թող պահանջեմ, ինչու խնդրեմ, պահանջեմ, կարծում եմ ունեք այդ իրավունքը, այդ իրավունքը, չգիտեմ, ինձ թվում ամեն մարդ, ամեն հայ մարդ կարող է և ունի այդ իրավունքը, պահանջել, որ իրեն հարգալից մոտենան, հարգանքով մոտենան, իրեն հրամցնեն այն, ինչ որ իրեն հետաքրքիր է։ Շնորհակալություն, մեզ մի քանի րոպե մնացել, հեռուստադիտողը հարցնում է հաջորդ։ Մենք արդեն զրուցեցինք, երկար հապարզվում է։ Հաջորդ փառատոնին էլ կգաք։ Չեմ կարող ասել, դուք այդ հարցը ինձ չպտի մղեք այդ կազմակերպիչներին։ Ես ցանկություն կունենամ, գիտեք, որովհետև ես մանկությունից շատ սիրել եմ թատրոնը, շատ, և երևի իզուր չէր, որ իմ ճակատագիրը այդպես դասավորվեց, որ ես հանդիպեցի այդ հեքիաթային մարդուն, անձնավորությանը, այդ լուսավոր անձնավորությանը, գիտեք, մարդիկ կան, որոնք մեզ համար փարոս են, այն մարդիկ, որոնք Աստծու կողմից, այն Աստծու կաթիլը, այն, ոնց ասեմ ձեզ, շաղը, այո, իր ճակատին դրոշմվել է, այդ մարդիկ նրանք են, որոնք տանում են իրենց հետևից ազգը,
ես կարծում եմ, որ հայ մարդը, հայ մտավորականը պետք է լիներ այդ կերպարի, այդ տեսակի։ Շնորհակալություն Տիկին Սարգսյան, որ մեր հրավերը ընդունեցիք, կարծում եմ Սո Սարգսյանի մասին կարելի անվերջ խոսել։ Այո, ես որ կարող եմ անընդհատ խոսել, շատ ժամանակ հուշերս ինձ խեղտում են, որովհետև ամեն րոպե, ամեն վարկյան, թե առավել ևս լոռում, որովհետև մենք շատ ենք ճամփորդում, և վերջին մի ամիս ես հիշում եմ, նա ասում էր, էլ արի մեկնենք գնանք Ստեփանավան, ցավոք սրտի վերջի տարին, վերջի կես տարվան Կալություն, կարծում եմ ձեր հուշերը նաև մի օր էլ դուք գրի կարնեք և մենք հնարավորություն կունենանք ոչ հեռուստատեսությամբ, այլ երեկոյան նստել, ընթերցել և բավականություն ստանալ։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ ես։ Երևակի տաղավարում կհանդիպենք հաջորդ շաբաթ, ողջ եղեք, հաջորդ։